ասեք ինչու դուրս եկաք։ Դա բոյկոտ Եվ բոյկոտեցիք թե Չէ, դա դե եթե ուշադիր եղաք, ես ձեր բարձրացրեցի, որ վարման կարգով հայտարարություն տարածեմ, բայց երևի ընթացակարգը թույլ չտվեց կամ չնկատեցին եւ ստիպված դուրս եկանք, հիմա կարող ենք այդ հայտարարությունը ձեր միջոցով հնչեցնել, հա։ Տեսեք, մենք ի սկզբանե էլ ասում ենք, որ դատաիրավական բարեփոխումներում ընդդիմության դերը անտեսվել էր եւ անգամ բարձրագույն դատական խորհրդում ընդդիմության ներկայացուցիչների, ոչ թե ընդդիմության ներկայացուցիչների, այլ ընդդիմության կողմից առաջադրվող թեկնածուների մի քանի փորձերը ձախողվել էին իշխանությունների կողմից, եթե կհիշեք, հա, նախկինում անցած տարի մի քանի փորձ եղավ եւ իշխանությունները ձախողեցին եւ սրանով փաստորեն ընդդիմությանը դուրս դրեցին դատաիրավական բարեփոխումներին ուղղակիորեն կամ անուղղակիորեն մասնակցելու հնարավորությունից։ Եվ այսօր էլ առանց կրկին անգամ առանց ընդդիմության հետ քննարկումների նորից թեկնածուներ են առաջադրել եւ բնականաբար մենք չենք կարող հանդուրժել այս կարգագիծը եւ այս ավարտեմ եւ չենք մասնակցում այս ամբողջ գործընթացին։ Մասնագիտական տեսանկյունից մենք թեկնածուների հետ որևէ խնդիր չունենք, երկուսն էլ պրոֆեսիոնալ թեկնածուներ են, անձամբ ճանաչում եմ եւ ես եւ մեր խմբակցության անդամները բարձր որակի իրավաբաններ են, բայց որոշումը քաղաքական է եւ պատճառաբանված է կրկին ասում եմ նրանով, որ ընդդիմությունը ամեն կերպ հեռու է պահվել դատաիրավական բարեփոխումներին մասնակցելու հնարավորությունից։ Չէ, քվեարկությանը չենք մասնակցել։ Ընդհանրապես չեք մասնակցելու։ Ոչ։ Պարոն Սիմոնյան, դուք ընդդիմության ներկայացուցիչ եք եւ ձեր ձայնը նաեւ այնտեղ կարող է որոշիչ լինել կամ գոնե հնչեցրած հարցերով կարող եք այլընտրանքային հարցեր տալ, ինչու չեք մնում նիստին, որպեսզի նաև դուք ներկայացնեք որոշակի կարծիքներ։ Ի վերջո հիմա այստեղ հարցեր եք բարձրացնում միջանցքում, բայց նիստին փաստացի դուք չեք խոսում, չեք մնում եւ գլխավոր ամբիոնը թողնում եք միջանցքներում խոսելու համար։ Ճիշտ հարց եք բարձրացնում, եթե մենք գործ ունենայինք մի քիչ ավելի լայնախոհ իշխանության ներկայացուցիչների հետ, բայց եթե մենք գործ ունենք 82 թե 3 հոգի են մնացել 82 անձանց падգամավորների հետ, ովքեր որ բոլոր որոշումներում սեփական կարծիքը չունեն եւ առաջնորդվում են մեկ մարդու կարծիքով, մենք որևէ հնարավորություն չենք տեսնում մեր խոսքով ազդելու այդ մարդկանց որոշումների վրա։ Եվ մի քանի անգամ, եթե ուշադիր լինեք, ես իմ խոսքում էլ նույն ամբիոնից ցանկացել եմ համոզել մեր գործընկերներին, որ մի քիչ ավելի ողջախոհ լինեն եւ որոշումների կայացման մեջ մի քիչ ավելի ազատ կամք դրսեւորեն, այլ ոչ կամակատար կամք։ Եվ այսինքն ընտրվում է հիմա բարձրագույն դատական խորհրդի երկու անդամ։ Երկուսն կարևոր մի օղակի, որը ապահովում է դատարանների ու դատավորների անկախությունը։ Եթե ունեք մտահոգություն, քաղաքական հարցեր մնացեք, ինչու չեք մնում ներսում, այնտեղից բարձրացնեք, որ քաղաքացիների համար ձեր ձայնն ավելի լսելի, քան միջանցքներում է։ Դե միջանցքներում թե ամբիոնում երկու ձևով էլ քաղաքացիները մեր կամքը, մեր ձայնը լսում են, չէ՞։ Եվ ամբիոնում խոսում ենք այն ժամանակ, երբ որ դրա անհրաժեշտությունը լինում է։ Քաղաքական ակտը, որը այսօր կատարվեց, եւս մեր ձայնի բարձրացման տարբերակ էր։ ԲՀԿ-ն էլ ձեզ միացավ, պարոն Սիմոնյան, հասկացա։ Իրանց հետ խոսեք, մենք այդպես պայմանավորվածություն չենք ունի։ Այսինքն էլ հույս չեք կապում, այսպես ասած, իշխանության հետ եւ բոյկոտում եք, անգամ չեք էլ քվեարկել։ Դե քանի դեռ իշխանության ներկայացուցիչները իրենք իրենց որակում են որպես կամք չունեցող անձինք եւ իրենք պետք է առաջնորդվեն բացառապես մեկ անձի կամքով, ես ելի եմ կրկնում, որևէ հույս չունեմ, որ այդ մարդկանց որոշումների կայացման վրա որևէ կերպ կարող ենք ազդել, թե մասնագիտական, թե քաղաքական։ Այլ նախագծերի քննարկման մասնակցում եք դուք երբեմն։ Այո, նախագծերի քննարկմանը մասնակցում ենք, փորձ անելով համոզել մեր գործընկերներին նախագծերի շուրջ բերել համաձայնության դաշտ։ Այսպիսի հարցերում արդեն փորձ ունենք։ Իսկ կառավարության հարցու պատասխանին երբ մասնակցում եք եւ պարոն վարչապետին կամ գրեթե մեծարգո պարոն վարչապետին հարցեր եք, օրինակ այդ հարցով ինչ եք ուզում համոզել եւ երբ որ վարչապետն էլ բավականին հեգնանքով եւ ագրեսիվ է պատասխանում ձեր հարցերին, մատ է թափտալիս ընդդիմության վրա։ Իշխանության ներկայացուցիչները, այդ թվում վարչապետը, իրենք են որոշում ինչ խոսք օգտագործեն եւ հասարակությունը թող դատի, եթե նրանք
իշխանության ներկայացուցիչները որոշել են, որ հասարակությունը շարունակաբար պետք է քանդեն նաև բարոյական կապերով, այսինքն եթե բարոյական կապերով փոխկապակցված հասարակության ներսում քարոզում են ատելություն, քարոզում են մարդկային ցածր որակներ, ապա դա նրանց բեռն է եւ պատմությունը դա նրանց առջեւ բերելու է նաեւ չներելու։ Իսկ մեր պատասխաններում մենք առաջնորդվում ենք բացառապես առաքինի անձանց վարքագծով եւ արկեշտ քաղաքական գործի վարքագծով։ Մենք ինքներս փորձում ենք սրանով ինչ որ կերպ օրինակ ծառայել մեր բոլոր գործընկերներին, այդ թվում իշխանական։ Եթե նրանք որոշել են, որ առաջնահերթը ագրեսիան է, քաղաքական սխալ բառապաշար օգտագործելը, պատմական սխալ փաստեր օգտագործելը եւ դրանով իսկ նպաստելը հասարակության ներսում կապերի թուլացմանը, ապա նորից եմ կրկնում, պատմության դատաստանի առջև նրանք կկանգնեն։ Իսկ Գարիգյանի տեխնիկան վերաբերել ամեն դեպքում ինչ կասեք։ Ես ասացի, որ նրան ճանաչում եմ որպես շատ լավ մասնագետ, իրավաբանական գիտության բնագավառում նա ունի ավանդ, Ես նորից եմ կրկնում, տեխնացուի անձնական հատկանիշներին չենք անդրադարձել, որովհետև ասում ենք մասնագիտական տեսանկյունից խնդիր չունենք, բայց քաղաքական որոշում է եւ չենք մասնակցում նրանց երկու տեխնացուների հետ կապված ընտրություններին։ Ինչ պետք է լիներ, որ մասնակցեիք, այսինքն ինչ պետք է աներ Ես խոսքից մեջ ասեցի, որ առնվազն պետք է անդիմությունը որևէ կերպ մասնակից դառնա դատաիրավական բարեփոխումներին, այլ ոչ թե անտեսվի։ Հասկացանք, որ փոքրամասնություն է ընդդիմությունը քանակապես, բայց Մովսես Խորենացին դա լավ խոսք ունի, չէ՞, մեր մեջ էլ մենք թեկուզ եւ մենք փոքրացու ենք, բայց մեր մեջ էլ կան մարդիկ, ում կարծիքը հաշվի առնել պետք է։ Ինչպես պետք է ներգրավեք։ Տեսեք, եթե հիշում եք անցած տարի ԲԴԽ-ի տեխնացուների հետ կապված այդպիսի այսպես ներքին պայմանավորվածություն եղավ, որ մի տեխնացու դիմությունը առաջադրի, մեկ այլ տեխնացու իշխանությունը առաջադրի։ Բայց այդ պայմանավորվածությունը խախտվեց իշխանության ներկայացուցիչների կողմից։ Այո, փորձել ենք առաջադրել, մերժել։ Նեղացել եք այդպես։ Մեղանները հարց չկա, քաղաքական պայմանավորվածություն է եղել։ Սիմոնյանում եք ուզում առաջադրեիք, որ դրում էր իշխանությունը։ Դե պետք չի անձանց անուններ ասեմ, որովհետև այդ մարդկանց այսպես հարվածի տակ չդնենք։ Սիմոնյան, ձեզ համար Գագիկ Ջահանգիրյանը ներկայացուցիչը կարող է լինել։ Գագիկ Ջահանգիրյանը նշել էր, որ կարող է նաև ընդդիմության։ Հա, Գագիկ Ջահանգիրյանը ասել է, ես ասում եմ իշխանությունը որևէ կերպ իշխանությունը չի խոսել մեզ հետ։ Արդյոք այդ հարցին պատասխանելու համար պիտի նախ մենք ներկայացնեինք, խմբակցության նիստ ներկայացնեինք, քննարկեինք եւ որոշում կայացնեինք, հա։ Ասում եք, խնդիր չունենք այն տեխնացուների հետ, որոնց ներկայացրել է իշխանությունը, պրոֆեսիոնալներ են, իրենց գործի հմուտ վարպետներ, բայց միևնույն ժամանակ ասում եք, չենք մասնակցում այդ գործընթացին, որովհետեւ դրանք իշխանության տեխնացուներն են։ Ձեզ համար հիմա մասնագետն է կարևոր, թե քաղաքական այդ ներքին պայքարը։ Ճիշտ հարց եք բարձրացնում, նորից եմ կրկնում, այստեղ ներքին քաղաքական պայքար չէ, այստեղ քաղաքական որոշումներով պայմանավորված դատաիրավական բարեփոխումներ իրականացնելու մեջ է հարցը։ Երբ որ իշխանության ներկայացուցիչները անտեսում են ընդդիմության ներկայացուցիչների որևէ ակնարկ, որևէ փորձ, օգուտ, գործողություն այդ բարեփոխումների մեջ ավանդ ունենալու, ապա ել ինչ իմաստ ունի ընդդիմության ներկայացուցիչների համար որևէ այլ գործողություն կատարելը։ Պրոֆեսիոնալիզմը կասկածի տակ չեք դնում, կարծես թե չեք էլ ասում, որ գնալու են այնտեղ ոչ բարեփոխում իրականացնել։ Ժողովուրդ ջան, նորից եմ կրկնում։ Կա որոշումների կայացման մեխանիզմ, չէ՞։ Կայացվում է որոշումը, երբ որ քաղաքականապես դա պատշաճ ժամանակ եւ պատշաճ տեղին է։ Քաղաքականապես այդ մակարդակում տեսեք, ես ձեզ որոշումների կայացման մեխանիզմն եմ բացատրում։ Սկզբից քննարկում է քաղաքական մակարդակում, անհրաժեշտություն կա թե չկա։ Հետո երբ որ որոշում են, որ կա թե չկա, իջնում են մասնագիտական մակարդակ։ Արդյոք մասնագիտական տեսանկյունից այս մարդիկ բավարարում են թե ոչ։ Առաջին մակարդակը որոշումների կայացման արդեն չի անցել։ Էլ երկրորդ մակարդակի մասին խոսք չկա։ Ասեցիք որոշումը քաղաքական մակարդակում։ Գագիկ Ջահանգիրյանը ձեզ համար նախկին է, ներկա է, ապագա է, թե էլ ավելի նախկին է։ Ժողովուրդ ջան, եկեք այդ բառապաշարից հրաժարվենք։ Ես նորից եմ կրկնում, հայ ազգի մեջ որևէ մեկին թշնամի կարգել, պիտակավորել, նախկին, նորից եմ ասում,
նախկին, ներկա, անցյալ, ապագա, ապառնի եւ այլը, սրանք բոլորը քաղաքական մեխանիզմներ են, առանձին քաղաքական շահեր, սպասեք խոսքս ավարտեմ։ Քաղաքական մեխանիզմներ են, քաղաքական շահերը առաջ տանելու համար։ Մենք առաջնորդվում ենք բացառապես ապագային միտված գործողություններով եւ ներուժի հայտնաբերման օգտագործմամբ, եթե այդ ներուժը լավն է, ապա օգտվում ենք այդ ներուժից։ Մենք փորձելու ենք քաղաքական բոլոր ուժերին, մասնագիտական բոլոր ուժերին ներգրավենք ազգային խնդիրների լուծման մեջ։ Եթե դա չի ստացվում, Չեմ ասում, նախկինում լավ բաներ են եղել, օրինակ նախկինում Արցախը չէին կորցրել, հիմա կորցրել են։ Բացի այդ, ուզում եմ հասկանալ Գագիկ Ջահանգիրյանի կերպարը շատ ֆենոմենալ է այս առումով։ Ինքը եւ նախկին է, եւ էլ ավելի նախկին է, մի բան էլ ավելի նախկին է։ Հիմա փորձում է լինել ներկա։ Ուզում եմ հասկանալ այս կոնտեքստում, այս ժամանակագրության մեջ, օրինակ Գագիկ Ջահանգիրյանը ձեզ համար ինչպես է դիտարկում։ Ես նորից եմ ասում, նախկին, ներկա, ապագա, ապառնի նման արտահայտություններով քաղաքական որոշումներ չեն կայացնում, իսկ նրանք, ովքեր որ կայացնում են նման կատեգորիաներով, վստահեցնում են, որ ազգային շահով չեն առաջանում։ Պարոն Սիմոնյան ասում է նախկինների վերադարձ չի լինելու, այսինքն դուք էլ եք օգտագործել։ Մեր խմբակցության կողմից օգտագործված բառապաշարը նորից կվերանայեք եւ կտեսնեք, եթե անգամ տես բառ օգտագործվում է, միշտ ասում ենք, որ այսպես կոչված, այսինքն իշխանության կողմից օգտագործվող բառապաշար։ Պարոն Սիմոնյան, դուք տարիքայինի հետ կապված խնդիր տեսնում եք Գագիկ Ջահանգիրյանի մասնագիտական տեսանկյունից եք բացատրություն տվեց, ձեզ գոհացնում են այդ բացատրությունը։ Չեմ լսել բացատրությունը, ես գիտական շրջանակների հետ էլ ես անձամբ իրավունքի տեսության մասնագետ եմ, սահմանադրական իրավունքի մասնագետների հետ էլ եմ խոսացել, այստեղ տարանջատված են կարծիքները, բայց իմ հետ շփված մասնագետների կարծիքների գերակայությունը այն կարծիքն է կիսում, որ սահմանափակումները վերաբերում են առանձին հոդվածին, հենց դատավորի թեկնածուներին վերաբերող առանձին հոդվածներին եւ նաեւ գիտնականներին վերաբերող առանձին հոդվածներին։ Դա 112-րդ հոդվածն է, եթե չեմ սխալվում։ Ջահանգիրյանի մասով խնդիր կա, թե ոչ սա։ Մասնագետների, այսպես ասեմ, մեծ տեսանկյուն չեմ կարող տոկոսային հարաբերակցությամբ ասել, գտնում եմ, որ այդ սահմանափակումը լայն չպետք է մեկնաբանել, պետք է մեկնաբանել ավելիներ։ Ինչ է դա նշանակում։ Դա նշանակում է, որ տարիքային սահմանափակումը բացառապես վերաբերում է դատավոր թեկնածուներին, այլ ոչ գիտնական թեկնածուներին, բայց այստեղ մի հարց է մնում բաց։ Տեսեք, բարձրագույն դատական խորհրդի անդամները որոշումներ են կայացնում տարբեր հարցերի շուրջ։ Կան հարցեր, որոնք կապված են օրինակ օրենքների մշակման հետ կամ որոշումների կայացման հետ, որոնք առնչություն չունեն անձանց էթիկական պատասխանատվության ենթարկելու հետ։ Այսինքն, այն բոլոր հարցերում, որտեղ որ ԲԴԽ անդամները ներկայանում են ոչ որպես դատավորների համար, այս հարցերում որևէ խնդիր չկա։ Այն հարցերում, որտեղ որ հանդես են գալիս որպես դատավոր, այստեղ էլի մասնագիտական շրջանակներում կա այսպիսի հակասություն, որ տվյալ պարագայում նրանք դատավորի կարգավիճակում են հանդես գալիս։ Ձեր կարծիքով այստեղ օրենսդրական փոփոխությունների կարիք կա, որպեսզի հստակեցման կարիք կա, այո, հստակեցման կարիք կա, որովհետև տեսեք, ես նաև ուսումնասիրել եմ նախապատրաստական աշխատանքները, թե դատական օրենսգրքի գրման եւ թե սահմանադրության գրման։ Նախապատրաստական աշխատանքներում, որը նաև հիմք է օրենքի տառը մեկնաբանելու համար, այնտեղ այն գիծներ տարվում, որ սահմանափակումը տարիքային վերաբերել է դատավորներին, այլ ոչ թե գիտնականներին։ Բայց այնպես է գրված, որ հարցեր շատ են առաջանում եւ հետեւաբար այն մեկնաբանությունները, որոնք որ ասում են, որ սա վերաբերելի է նաեւ գիտնականներին, եւս իրավունք ունեն գոյություն ունենալ։ Պարոն Սիմոնյան, իսկ մյուս տեխնացուի մասին ինչ կասեք։ Նրա նաև քաղաքական որևիցե գործընթացում ներգրաված չի եղել, պաշտոն չի ունեցել, բայց ասում են Սասուն Խաչատրյանի եղբայրն է հաղթապետի։ Այո, լսել ենք, ես մեր որոշումների կայացման մեխանիզմի սպեկտրով որ ներկայացնեմ, առաջին մակարդակը քաղաքական մակարդակը, քանի որ չի անցել, արդեն չենք քննարկել ներքևի մակարդակը, հա։ Ճանաչում ենք որպես լավ մասնագետ եւ նաեւ ԵՊՀ իրավագիտության ֆակուլտետում է դասավանդել, այսինքն այս առումով գոլեգա ենք նաեւ մենք իրար հետ եղել եւ նաեւ ճանաչված մասնագետ է իր ոլորտում, իր բնակավարում։ Նպաստել է, որ հենց նա առաջադրվի։ Ու ես ոչինչ չեմ բացառում։ Իսկ շահերի բախում չկա, հաշվի առնելով իր եղբոր զբաղեցրած։ Տեսեք, շահերի բախման հետ կապված նույն մարդու իրավունքների Եվրոպական դատարանը եւ այլ դատական ատյաններ շահերի բախման
բախման հետ կապված ունեն չափորոշիչներ, չափանիշներ, որոնք առերևույթ բախման հենք չեն համարում այն, որ ազգակցական կապերով են մարդիկ, այսինքն շահերի բախումը ի հայտ է գալու որոշումների կայացման process-ում, եթե որոշումների կայացման ժամանակ ազդի այդ կապը, ապա այստեղ առկա է շահերի բախում, բայց միայն այն փաստը, որ բարեկամներ են, դա բոլոր դեպքերում ռիսկ կա, հա, նույնը օրինակ դատական պրակտիկայում, թե վճռաբեկ դատարանի նախադեպում, թե Եվրոդատարանի նախադեպերում այդպես կա, թե անգամ օրինակ փաստաբան դատավոր կամ դատախազ դատավոր բարեկամական հարաբերությունների մեջ են գտնվել, դա դեռևս բավարար չէ, որպեսզի միանգամից եզրակացություն հայտնվի, որ այս դատավորը հաստատ ապօրինի որոշում է կայացնում, հա, Պիտի պատժվի, չէ, իր ազգակցական բգխ նախաքննական մարմնից անկախ է այս դեպքում։ Այո, եւ անկախ է նույնը նաեւ վերաբերում է դատավոր դատախազ փաստաբան դատավոր հարաբերություններին։ Բոլոր տեղերում պետք է անկախությունը ապահովի։ Եթե որոշումների կայացման մեխանիզմում ապացուցվում է, որ ազդեցություն եղել է, այդ պարագայում շահերի բախումը ակնհայտ է լինում։ Բայց այսպես կանխակալ միանգամից ասելը դատական պրակտիկան չի ընդունում։ Պարոն Սիմոնյան, մի բան էլ հաճշտեմ էլի Ջահանգիրյանի քվեարկության հետ կապված։ Այսինքն ես ճիշտ հասկացա, որ քվեարկությունը ազատ է թողնվել եւ հնարավոր է ձեր խմբակցությունից ինչ-որ մարդիկ նույնիսկ կողմ քվեարկել։ Նորից ասեցի, ասել ենք չենք մասնակցում քվեարկության։ Իսկ եթե մնայիք օրինակ նույն նիստերի դահլիճում եւ Ջահանգիրյանին հստակ սուր հարցեր առաջադրեք, ելի չմասնակցեք, բայց մնայիք եւ ձեր սուր հարցերը ինչպես պարոն վարչապետին եք ուղում, այդ նույնն էլ պարոն Ջահանգիրյանին ուղղեք։ Նպատակահարմար չգտանք, որովհետեւ պարոն Ջահանգիրյանի հետ մեր հարցերը քննարկել ենք նաեւ հանդիպման ժամանակ, եւ եթե դա միայն իմաստ ունենալու է այն պարագայում, որ մենք հարցեր տանք, պատասխաններ լսենք, իմանալով հանդերձ ինչ պատասխաններ է հնչելու, պարզապես որ հասարակությունը լսի, դա նպատակահարմար չէ։ Նիկոլ Փաշինյանին մենք հարցեր տալու հնարավորություն չունենք։ Միակ հնարավորությունը ազգային ժողովի չորեքշաբթի օրերի 4:30 կայացող նիստն է։ Կարող եք խմբակցությամբ հրավիրել նրան եւ ձեր հարցերն ուղղել։ Անդադ կարող ենք։ Դա անդադ չէ։ Դե եթե սահմանադրությամբ սահմանված հնարավորություն կա, դե հնարավորություն եղել է օգտվել ենք արից, ես հետ եմ։ Իսկ պարոն Խաչատուրյանի հետ հանդիպել եք։ Այո, հանդիպել։ Իր հետ եք։ Իսկ Ջահանգիրյանի հետ հանդիպման ժամանակ օրինակ ձեր խմբակցությունը հետաքրքրվեց այդ շքեղ 3 հարկանի առանձնատունը ինչ միջոցներով է գնել այն մութ ու ցուրտ տարիներին պետական աշխատանքով։ Բոլոր հետաքրքրող հարցերը տվել ենք, ստացել ենք պատասխաններ, որոշ պատասխաններ բավարարել են, որոշ պատասխաններ չեն բավարարել, քանի որ հանդիպումը խորհրդապահական է, ճիշտ չի լինի, որպեսզի ես հանդիպման հետ կապված բովանդակային, այսպես քննարկումը բաց տեքստով ներկայացնեմ, հա։